Օգոստոսի 3-ին ժամը 17:30-ի սահմաններում վթար է տեղի ունեցել Շիրակ գերեզմանատուն տանող ճանապարհահատվածին։ ՎԱԶ 2110 մակնիշի 33 ՍՎ667 բետամարանիշի մեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի կոթուց և գլորվելով շրջվել։ Զոհեր չկան, մեքենայում եղել է միայն վարորդը՝ Ախուրյանի բնակիչ 22-ամյա Շահեն Արծրունի Կասպարյանը։ Նա ստացել է մարմնական վնասվածքներ։ Դեպքի վայրում աշխատել են ճանապարհային ոստիկանները, տարվում են աշխատանքներ վթարի պատճառներն ու հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Տուժածը նշել է, որ հավանաբար անվադողը հետ կապված անսարքություն է եղել, ինչի արդյունքում էլ ինքը կորցրել է մեքենայի կառավարումը։ Շահեն Գասպարյանը տեղափոխվել է Գյումրու բժշկական կենտրոն, կատարվում են համապատասխան ստուգումներ։ Ժամը 18:35 Գյումրու բժշկենտրոն բերվել է Շահեն Գասպարյանի ավտովթարի հետևանքով, զննման ժամանակ պարզվեց, որ իր մոտ առկա է ողնաշարի գոտկային հատվածի սալջարդ։ Ռենտգենաբանական հետազոտումներից հետո պարզվեց, որ այնտեղ գոտկային հատվածի առաջի ողի ելունի փակ կտրվածք էր, հիվանդը ստացել է անպատասխան առաջին բուժուկնությունը, ներկապային ինքը գտնվում է ստացանար բուժման տակ ու իրավիճակը գնահատվում որպես միջին ծանրության։